Բարև ձեզ, սիրելի լրագրողներ, սիրելի հայրենակիցներ, շնորհակալություն, որ եկեք հարգելի լրագրողներ. Այսօրվա մանգուլի ասուլիսը նվիրված է անվտանգության գոտու անհրաժեշտությանը, Ադրբեջանի հետ շփման բոլոր տարածքներում և այս ասուլիսը նվիրված է նոր ավտահեր զեկույցին, որը հիմնավորում է անվտանգության գոտու անհրաժեշտությունը, լիարժեք բոլոր փաստերով կատարվել է բացառիկ աշխատանք, բազմաթիվ այցեր են իրականացվել Հայաստանի սահմանային բնակավայրեր, մոնիտորինգ, 1 տարվա անդադար ուսումնասիրություններ, Սյունիքում և Գեղարքունիքում։ Ցույց ենք տվել կոնկրետ փաստերով վտանգները, վերլուծված են օբյեկտիվ ապացույցներ, քարտեզի վրա այսօր կցուցադրեմ ես, պրոյեկտված են բոլոր ադրբեջանական դիրքերը, տեղակայումները, ասում եմ, հատուկ նշեմ, որ ամբողջությամբ զեկույցը հիմնված է բաց աղբյուրների վրա, զեկույցում որևէ կերպ չի ցուցադրվում և անդրադարձ չի կատարվում Հայաստանի տեղակայումներին, դիրքերին, բնականաբար, ավելին ասեմ, այս զեկույցի կազման աշխատանքները, մեր անդադար համատեղ աշխատանքները հիմք տվեցին ինձ ևս մեկ անգամ և մեր ողջ աշխատակազմին համոզվել, որ Հայաստանի Հանրապետության սահմանապահ զորքերի ծառայողները, զինված ուժերի ծառայողները իրականացնում են, տանում են հերոսական ծառայություն, ունենալով բացառիկ առաքելություն պաշտպանելու Հայաստանի բնակչության, բնակիչների, քաղաքացիների կյանքը, խաղաղ գոյացության իրավունքը և մյուս բոլոր կենսական իրավունքները։ Մենք բացառապես փաստերով հիմնավորել ենք ադրբեջանական հանցավոր առարկները, հաճախ ահաբեկչական բնույթի առարկները և ցույց ենք տվել կապը ադրբեջանական իշխանությունների քաղաքականության և շարունակվող խախտումների միջև։ Ըստ այդմ հիմնավորել ենք, որ անհրաժեշտ է անվտանգության գոտի, որ ադրբեջանական զինվորականները, դրոշները, տարբեր սարքավորումներ, տեսախցիկներ պետք է հեռանան, հեռացվեն մեր գյուղերի անմիջական հարևանությունից և մեր համայնքներն իրար կապող ճանապարհներից։ Չի կարող լինել առանց դրա իրավունքների վերականգնում և մարդկանց բնականոն կյանքի վերականգնում։ Ընդ որում դա ոչ թե պետք է լինի մեր հաշվին, հաճախ այս հարցը տրվում է, արդյոք մենք պետք է հետ կաշվենք կամ ինչպես է լինելու, ոչ, դա այդպես չէ, նրանք պետք է հեռանան, որովհետև զեկույցում ցույց է տրված, որ նրանց տեղակայումները անօրինական են բոլորը, առանց որևէ բացառության, նրանք հայտնվել են մեր գյուղերի անմիջական հարևանությամբ և ճանապարհներին, պատերազմի սպառնալիքի ներքո, առանց մասնագիտական աշխատանքների, վերլուծությունների, ավելին, գոյություն դելիմիտացիայի և դեմարկացիայի բացակայության պայմաններում հիմք չեն ընդունվել ոչ մի միջազգային չափանիշներ։ Այստեղ անհրաժեշտ էր ուսումնասիրել, վերլուծել կադաստրային փաստաթղթերը, հողահատկացման հետ կապված հարցերը։ Մենք ունենք դեպքեր, ես կցուցադրեմ, խորհրդային միության ժամանակներից մարդկանց պատկանող հողերի վրա ֆիզիկապես ներկա են այսօր ադրբեջանական զինված ուժերը։ Ավելին, միջազգային հստակ պահանջ է, մենք հիմնավորել ենք միջազգային գոյություն ունեցող պահանջներով, որ սահմանների դելիմիտացիա, դեմարկացիա չի կարող համարվել լեգիտիմ, եթե չի ապահովում մարդու իրավունքները, չի համապատասխանում ժողովրդավարության և իրավունքի գերակայության կանոններին և չի ապահովում մարդկանց բնականոն կյանքը։ Հիմա նաև որոշ լրացում անեմ մեր հաշվին ինչու չի կարող։ Տեսեք, Հայաստանի պետական սահմանի մասին օրենքը նախատեսում է, որ կա սահմանային գոտի, դա 1 կիլոմետր տարածքով դեպի Հայաստանի խորքը ընկած տարածքն է։ Ինչու չի կարող այս դրույթը կիրառելի լինել, որովհետև այս պատերազմից հետո մեր գրեթե բոլոր բնակավայրերը հայտնվել են սահմանային գոտում, այդ 1 կիլոմետր, մենք ունենք բնակավայրեր, որտեղ ընդամենը մի քանի մետրից սկսած արդեն մարդկանց տներ են, է ինչ է նշանակում է մենք պետք է նոր իրավունքների խախտումներ ունենանք, նոր տեղահանվածներ, իհարկե ոչ, սա ընդհանրապես կհակասեր բոլոր միջազգային սկզբունքներին, դրա համար մենք հիմնավորել ենք նրանց հեռացումը։ Հատուկ ուզում եմ ասել, որ հիմնավորել ենք միջազգային բոլոր չափանիշներով զեկույցում, որը այս ասուլիսից հետո հրապարակային կդառնա, և նաև քարտեզի հատուկ լինքով մենք պատրաստել ենք բոլոր տեղակայումները, ցույց է տրված միջազգային փորձի հիման վրա, թե ինչպես կարող է ստեղծվել։ Աշխարհում կան այդպիսի փորձեր, զեկույցը ցույց է տալիս, դրանք կոչվում են անվտանգության գոտիներ, դրանք կոչվում են փրկության գոտիներ, տարբեր զոնաներ և այլն։ Եվ ուզում եմ նաև հատուկ նշել այստեղ մեկ կարևոր հանգամանք։
Բացառիկ զարգացում էր այն, որ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովը 2021 թվականի, այսինքն սեպտեմբերի 27-ին, ընդամենը 2 ամսից էլ պակաս, ընդունեց բանաձև, որտեղ տեղ գտավ մեր առաջարկը։ Ես վստահաբար կարող եմ ասել, դա մարդու իրավունքների պաշտպանի առաջարկն է, մեր հաստատության կապերի, ջանքերի շնորհիվ է ներդրվել այդ կետը, որը հստակ ամրագրում է, անհրաժեշտ է բանակցություններ սկսել ապա ռազմականացված գոտի ստեղծելու ուղղությամբ։ Սա ուզում եմ հատուկ ընդգծել։ Հիմա սա արտահեր զեկույցն է, մենք արդեն կանցնենք, ես քանի որ ժամանակը քիչ է, կցուցադրեմ քարտեզի վրա, Google քարտեզի վրա, Google Earth այսպես application-ի վրա, հավելվածի վրա պրոյեկտած տեղակայումներից հիմնականը, քարտեզի վրա է, ինտերակտիվ է, դեղին վրաններով, որ դուք կտեսնեք դրանք, ադրբեջանական դիրքեր են, առանձին ցուցադրված են նշաններով տները, անասնագոմերը մարդկանց, քանոնով անգամ Google Earth-ի վրա ենք հատուկ արել, որ հնարավոր լինի անգամ տեղակայումները հասկանալ։ Ես հիմնական օրինակները հիմա ցույց տամ։ Մենք սկսենք Գեղարքունիքից, տեսեք, այստեղ այն հենց հատվածն է, որտեղ ներխուժում է, որտեղ ներխուժել են ադրբեջանական զինված ուժերը մայիսից, այն որում հատուկ եմ ասում, որ այս փաստաթուղթը եւ զեկույցը վերաբերում է նրանց հեռանալուն ոչ միայն մայիսի 12-ից հետո, որովհետև նրանք մայիսի 12-ից առաջ էլ տեղակայված էին մեր քաղաքացիներին պատկանող հողերի վրա, տներում, կադաստրային վկայականներով, անգամ խորհրդային ժամանակներից եւ խաթարելով մարդկանց բնականոն կյանքը։ Կուտի այս դիրքերն են, որ դուք հիշում եք, մի քանի ամիս առաջ արդեն ահաբեկչական բնույթի զանգվածային մարդու իրավունքների խախտումներ էին թույլ տրվում հրդեհելով։ Այս դիրքերից էին, որ հիշում եք, մի քանի ամիս առաջ կրակում էին Հայաստանի Կուտ գյուղի ուղղությամբ, այդվում քաղաքացիական տների ուղղությամբ։ Հիմա ես խնդրեմ մենք վերին շորժայի հատվածում տեսեք, սա վերին շորժայի դիրքերն են, այս հատվածը, ես պիտում մի փոքր մեծացնեմ, որպես երևա, ահա, այս հատվածը, սա ներխուժված հատվածն է, եւ մենք տեսնում ենք, որ այստեղ մենք, օրինակ, նկարի վրա հիմա սա անասնագովն է, կցուցադրենք ինչպես է աշխատում այս մեխանիզմը, տեսեք, բացեց, հիմա ես կխնդրեմ մեծացնել, սա կոնկրետ դիրքն է, տեսեք, սա անասնագովն է, սա ադրբեջանական դիրքն է։ Հիմա մարդիկ այստեղ վերին շորժայում Գարնան, Ամրան եւ Աշնան սկիզբ ապրում են ընտանիքներով, առածեստում են կենթանիներ եւ այլն։ Դուք պատկերացնում եք, սա մեր նկարած անձամբ, մեր իմ եւ իմ աշխատակազմի կողմից առված լուսանկարները, մեր փաստահավաք աշխատանքները։ Ինչպես կարող ենք այսպես մարդկանց անվտանգությունն ապահովել։ Հիմա տեսեք, նաեւ այստեղ ուրիշ խնդիր եկա։ Այս հատվածը մենք տեսնում ենք ջրային ավազան է, որտեղից նաեւ ողորմման ջուր է գոյանում, նաեւ առանձին գյուղերի համար ջրի խմելու ջուր եւ այլն։ Սա նույնպես ադրբեջանական զինված ուժերի ներքո է վերահսկողություն։ Եվ նաեւ այստեղ նաեւ ուզում եմ ասել, որ ադրբեջանցների ներկայության պատճառով Գեղարքունիքում մենք ունենք գյուղեր, որտեղ ընդհանրապես ջուր չկա։ Բա այս հարցը ինչպես է կարգավորվում։ Դա ադրբեջանական զինված ուժերի հանցավոր արարքների պատճառով է։ Հիմա մենք անցնենք դեպի Սևլիջի հատվածը։